Բարի օր, հարգելի ռադիոլսող։ Հանրայինի եթերում սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Խոսափողի մոտ Լիրա Ղալայանն է։ Առաջիկա րոպեներին մնացեք մեզ հետ և տեղեկացեք սոցիալական ոլորտին վերաբերող հիմնահարցերի։ Նաև ձեր առաջարկություններով աջակցեք մեզ վերհանել այնպիսի խնդիրներ, որոնք դուրս են մնացել մեր տեսադաշտից։ Ռադիո լսող բարեկամներ, մեր այսօրվա հաղորդման շրջանակներում խոսելու ենք աշխատանքի և զբաղվածության գործակալության գործառույթների մասին։ Սոցարթակ հաղորդաշարի հյուրը գործակալության պետ Համլետ Պետրոսյանն է։ Աշխատանք և զբաղվածության գործակալությունը զբաղվում է գործառույթների, աշխատանք փնտրողների հիմնախնդիրներով, հիմնականում մեր գործառույթների մեջ է մտնում աշխատանք փնտրողների գործառույթների հաշվառումը, ինչպես նաև գործատուների կողմից թափուր աշխատատեղերի և նոր ստեղծված աշխատատեղերի հավաքագրումը և աշխատանք փնտրողների, ինչպես նաև գործառույթներին ներկայացնելը։ Դրա իրականացման հետ կապված գործակալության կողմից իրականացում են մի շարք ակտիվ ծրագրեր։ Պարոն Պետրոսյան, ովքեր են համարվում գործազուրկներ։ Գործազուրկ են համարվում տարիքային կենսաթոշակի իրավունքով տարիք չվարացած աշխատանք փնտրող այն անձին, ովքեր զբաղվածության որևէ գործունեությամբ չեն զբաղվում և գործազուրկ հաշվառու նպատակով դիմել են լիազորացման, այսինքն գործակալությանը, և հաշվառվել որպես գործազուրկ։ Իսկ աշխատանք փնտրող անձինք են համարում 16 տարին լրացած այն անձը, որը անկախ որևէ զբաղվության գործունեությամբ զբաղվելու տեսակետից, այսինքն մի որևէ դեր աշխատում է, սակայն տարբեր պատճառից ելնելով կարող է աշխատավարձը քիչ լինի, կարող է նաև ցանկությունը այդ մեկալ ուրիշտեղ աշխատի, դիմել է գործակալությանը որպես աշխատանք փնտրող, որպես հաշվելու համար, այսինքն աշխատում է, սակայն մեկալ ուրիշ աշխատանքը փնտրում կամ թեկուզ համատեղության կարգով մեկալ ուրիշ աշխատանքի ընդգրկելու համար։ Դրանք 16 տարին լրացած անձինք։ Այսօրվա դրության գործակալությունում հաշվառված գործազուրկների թվի մասին խոսենք։ Փետրվարի 1-ի դրությամբ 2020 թվականի գործակալությունում խոսքը պաշտոնապես դրանցված գործազուրկների մասին է, պաշտոնապես հաշվառված 1502 գործազուրկ, որից 1199-ը։ Իսկ ինչ ծրագրեր են իրականացվում գործակալության կողմից։ Գործակալության կողմից իրականացվում են մի շարք ծրագրեր, առաջինը դա աշխատաշուկայում ամուսնակ անձանց աշխատանք տեղավորման դեպքում գործատուին աշխատավարձի մասնակի և հաշմանդամություն ունեցող անձին օգեցողի համար աշխատավարձի փոխհատուցման տրամադրում ծրագիրն է։ Երկրորդը գործազուրկների աշխատանքից ազատման ռիսկ ունեցող աշխատանք կրող անձանց մասնագիտական կազմակերպում ծրագիրն է։ Հաջորդը ձեռքբերած մասնագիտությամբ մասնագիտական աշխատանքային փորձ ելնելու համար գործազուրկներին աջակցության տրամադրում ծրագիրն է։ Մյուսը աշխատաշուկայում ամուսնակ անձանց աշխատանքի տեղման դեպքում գործատուին միանալ փոխհատուցման տրամադրում ծրագիրն է։ Աշխատաշուկայի հետազոտման աշխատանքների կազմակերպում ծրագիր ունենք, աշխատանքի տոնավաճառի կազմակերպում ծրագիրն է ու պետական աջակցություն գործազուրկների այդ քանով բողոքի մեջ կա երկու ծրագիր. Առաջին՝ գավարձատող հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով գործազուրկների ժամանակավոր զբաղվածության ապահովման ծրագիրն է և սեզոնային զբաղվածության խթանմիջոցով գյուղացական տնտեսության աջակցության տրամադրման ծրագիրն է։ Պարոն Պետրոսյան, գործակալության կողմից ինչպես է իրականացվում համագործակցությունը գործատուների հետ։ Համագործակցությունը հիմնականում իրականացվում է գործատուներին այցելության միջոցով, տեղում կամ հեռախոսակապի կամ հատկապի միջոցով։ Շատ քիչ գործատուներ են մեր մոտ ներկայանում, իրացտափով և նոր ստեղծող աշխատատեղերը ներկայացնում։ Հիմնականում գործակալության մասնագետների միջոցով այցելությունների կամ հեռախոսազանգերի միջոցով իրականացվում։ Հավանդույթ դարձել աշխատանքի տոնավաճառի կազմակերպումը Արցախում, որն է այդ աշխատանքի տոնավաճառի նպատակը։ Աշխատանքի տոնավաճառ ծրագրի նպատակն է գործատուի և աշխատանք փնտրողի անմիջական հաղորդակցման միջոցով աշխատանք փնտրողի զբաղվածության ապահովումը և գործատուի մոտ առկա թափուր աշխատատեղի արդյունավետ համալրումը։ Մեկօրյա գործընթաց է, ստեղծում են համապատասխան պայմանները, որպեսզի հնարավորություն ունենան աշխատանք փնտրողները գործատուներին հարթակում հանդիպել իրար հետ, բայց հավաքագրված տվյալները, թեկուզ այդ միջոցառումը մի քանի ժամամիջոցառում է, հավաքագրված թափուր կամ նոր ստեղծող աշխատատեղերը տեղադրում են մենք նախարարության պաշտոնական կայքերում, ոչ միայն աշխատանքի տոնավաճառի արդյունքների ընթացքում, այլ մենք ամենօրյա գործառույթի ընթացքում հավաքագրված թափուրները ամիսի մի անգամ թարմացման աշխատանքներ իրականացում, ցանկացած աշխատանք փնտրող անձ կարա առանց գործակալության թեկուզ ներկայանալ, ով ունի համակարգ, ինտերնետ կապ, նախարարության կայքեր, ծանոթանա առկա թափուր աշխատատեղերին։
համապատասխան տվյալները կան գործատուի կամ հաստատելու համար կարա մեր միջոցով ներկայացնակալություն ենք այդքան ներկայացնենք, ովքեր դժվարություն ունեն համակարգչտող դրել։ Ովքեր կարող են ընկրկվել ձեր կերած մասնագիտության մասնագիտական աշխատանքային փորձ ձեր բերելու համար գործազրկներին աջակցության տրամադրման ծրագրում։ Ձեր կերած մասնագիտության մասնագիտական աշխատանքային փորձ ձեր բերելու համար գործազրկներին աջակցության տրամադրում ծրագրում կարող են մասնակցել մասնագիտություն ստացած համապատասխան վկայականով, ովքեր չունեն ընդհանրապես ըստ իրենց ստացած մասնագիտության մասնագիտական աշխատանքային փորձ, այսինքն ոչ մի անգամ չեն աշխատել։ Նրանք կարող են ավարտելուց հետո մինչև 5 տարի ընթացքում ընդգրկել այս նշված ծրագրը, մինչև 5 տարի ավարտածները։ Խոսենք նաև մասնագիտական ուսուցման հենց այդ ծրագրի մասին, նախ ում է տրվում կրթաթոշակ և բացի կրթաթոշակից ինչ է նախատեսվում։ Մասնագիտական ուսուցման ծրագրից կարող են օգտվել գործազրկները և աշխատանք ստացած մարիսկ ունեցող անձինք, ովքեր պաշտպանապես հաշվում են գործակալությունում։ Ուսուցման ընթացքում նշեմ, որ տեղեկությունը կազմում է մինչև 3 ամիս, այդ ոչ ժամանակաշրջանում ընկունդիրներ են տրվում կրթաթոշակ նվազագույն ամսական աշխատավարձի 50%-ի չափով։ Այսինքն այս պահի դրության նվազագույն ամսական աշխատավարձը 60%-ը չէ, 50%-ի չափով կրթաթոշակ նախատեսում, դրանից բացի նաև ընկունդիրներին, ովքեր մասնակցում են ուսուցմանը և գալիս են մեկ այլ ուրիշ համայնքից, նաև տրվում է ճանապարհացակցի փոխհատուցում շրջաններից, համայնքներից մասնակիցներին։ Մոտավոր ինչքան է այդ ընկնդիրների թիվը։ Անցյալ տարի վերջին ծրագիրը, որ իրականացրել ենք, Մարտունի քաղաքում դերձակ մասնակցությամբ 19 գործազրկ մասնակցեցին Մարտունու շրջանի համայնքներից, ոչ միայն քաղաքից, այլև համայնքներից, իրենց տվեց կրթաթոշակ, ճանապարհացակց, ովքեր շրջաններից են մասնակցել, վերջում քննության արդյունքներով տվեց համապատասխան վկայականներ։ Բոլոր շրջաններից լինում են ցանկացողներ և ընդհանրապես գործընթացը շրջաններում է կազմակերպում, թե մայրաքաղաքում։ Եվ շրջաններում է կազմակերպում և մայրաքաղաքում, նախորդ նրանից արդյոք տվյալ շրջանում կան համապատասխան կրթօջախ, որպեսզի հնարավորություն կազմակերպել, պետք է համապատասխան մասնագետներ ունենան համապատասխան պայմաններ։ Մարտունի քաղաքում, որովհետև ուսումնարան կազմակերպեցին բազանկար, բայց ընկույտների պակասության պատճառով այդ դերձակ մասնագիտությունը փակվել էր, ցանկացողներ կային, մենք արդեն կազմակերպեցինք այդ բազայի վրա, հրավիրեցի մասնագիտներին այս նախկին աշխատողներին դերձակ մասնագիտությամբ ու կազմակերպեցին, որը մեծ խտանք կհանդիսանա նաև այդ ընկույտների ինքնազբաղվածությանը։ Իսկ հետագայում աշխատանքի տեղավորելու հարցում նաև պարտավորություն չկա ավելի շատ ինքնազբաղվածության խթանման համար։ Դերձակ մասնագիտության բազմաթիվ թափուր աշխատատեղեր կա Ստեփանակերտ քաղաքում, օրինակ, իրենք ևս նույնպես պատրաստականություն այդում սովորեցնել և ընդունել աշխատանքի, բայց Մարտունի նման արտադրամաս չկա, ավելի շատ ինքնազբաղվածության խթանման համար։ Կցանկանայի պարոն Պետրոսյան նաև խոսեինք վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով գործազրկների ժամանակավոր զբաղվածության ապահովման ծրագրի մասին, ինչ աշխատանքներ են իրականացնել և ինչ նպատակով է կազմակերպվում վարձատրվող հասարակական աշխատանք ծրագիրը։ Վարձատրվող հասարակական աշխատանքների ծրագիրը ուժի մեջ է մտնել 2017 թվականի ապրիլից, մինչև այսօր գործում է մեր ակտիվ ծրագրերից մեկն է, որի նպատակն է հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով համայնքների գործազրկների ժամանակավոր զբաղվածության ապահովումը։ Այս պահի դրությամբ ունենք հանրապետության 24 համայնքներում իրականացված թվով 29 ծրագրեր, ոլորտները տարբեր են, բազմապիսի ծրագրեր, համաձայն կարգի կազմակերպման ոլորտները սոցիալական ինքնակառուցվածքի օբյեկտների վերանորոգման և հարակից տարածքների բարեկարգման, ներհամայնքային ճանապարհների, խոճողների, մայթերի, այգիների, պուրակների, խաղահրապարակների, պետական պատմական հուշարձանների, թանգարանների, հարակից տարածքների, ինչպես նաև գերեզմանատների ցանկապատման բարեկարգման և արտակարգ իրավիճակների հետևանքների վերացման օժանդակ աշխատանքների վարձատրության հետ կապված։ Ծրագիրը բաղկացած է երկու մասից, ֆինանսավորումը տրամադրվում է հիմնականում կատարված աշխատանքների դիմաց, որպես աշխատավարձ 1 օրվա համար 6,230 դրամ, ներառյալ համապատասխան հարկերը։ Ծրագրում նախատեսում է նաև ինչ-որ չափով գրքի ձերբերման փոխհատուցում, տվյալ կոնկրետ աշխատանքի իրականացման համար անհրաժեշտ գրքի ձերբերման համար, բայց հիմնականում նշեմ, որ այդ ծախսերը ուղղված է աշխատավարձի փոխհատուցման։ Ինչպես նշվեցի, հանրապետության 24 համայնքում իրականացվել է 29 ծրագիր, որում ընդգրկվել և ժամանակավոր աշխատանք են տեղավորվել թվով 143 մարդ։ 20 թվականի ճիշտ տարին նորից սկսել, բայց արդեն Մարտունու շրջան երկու համայնքում ունենք ընդգրկված
պայմանագրեր, մոտ օրերս արդեն կսկսեն իրականացնել աշխատանքները։ Դրանք մաշկալաշեն եւ կողոշեն համայնքներն են։ Մոտ մի 5-6 համայնք արդեն նախապատրաստություն ցանկություն այդտեղ ընդգրկել ծրագրում, նախապատրաստական աշխատանքներ իրականացում, ծրագրի ներկայացման, ծրագրի ծամուտացման հետ կապված սպասում ենք նոր ծրագրերի։ Հուսով ենք, որ այս տարի ավելի ակտիվ կմասնակցի։ Ցուցաբնախարարը իր մամլոասուլիսի ժամանակ այս ծրագրի մասին խոսեց, բավականին բուրը քննարկում եղավ ու ինչպես հասկացանք, համայնքների համայնքապետերը այդքան էլ ակտիվ մասնակցություն չեն ունեցել ծրագրի իրագործմանը։ Ինչի հետ է կապված կամ ընդհանրապես 2020 թվականին համեմատաբար 19-ի հետ կարծես թե շարժ կա։ Ծրագրում ասացիք, որ արդեն երկու համայնք ընդգրկվել են։ Իմ կարծիքով եղանակային պայմաններից կախված, քիչ եղանակներով ավելի բարենպաստ լինեն, արդեն գարնասկզբին ավելի շատ ցանկացողներ կունենան։ Շրջաններում ունենք մենք գործակալության պատասխան մասնագետներ ամեն շրջանում, որոնք եւ համայնքապետերին եւ իրաց շրջանային ժողովների ներկայացնում են տեղեկացվածությունը կա։ Իմ կարծիքով մի քիչ իրաց համար երևի թե ծավալ ունա թվում, բայց նշեմ նաև, որ այն համայնքներ, ովքեր իրականացրել են, ցանկություն են հայտնում եւս մեկ ծրագրի իրականացնել։ Սկզբից է թվում, թե ինչ որ դժվարություններ կլինի կապված կարգերի համապատասխան թղթաշրջանառության հետ, բայց կրկնում եմ, որ 24 համայնքում 20 ծրագիր, որտեղ 5 համայնքում կրկին անգամ ցանկություն հայտնել եւ իրականացնել ծրագիր։ Հուսով եմ, որ ավելի մեծ թիվ կկազմեն համապատասխան գումարներ կա, մենք էլ պատրաստական ենք ամեն ձև օգնել եւ ծրագրի կազմման հետ կապված մնացած բոլոր հարցերում ամեն ձև համայնքապետերին, գյուղացիներին օգնենք, որպեսզի ավելի շատ թվով համայնքներ ուղարկեն ծրագրում։ Ավարտվեց սոցարթակ հաղորդաշարի հերթական թողարկումը։ Հիշեցնենք, որ մեր եթերին կարող եք միանալ յուրաքանչյուր ուրբաթ։ Ձեզ հետ ստուդիայում աշխատում էի ես, Լիրա Ղալայանս։ Հաղորդման հնչյունային ռեժիսոր՝ Լյուդմիլա Ազատյան։ Մոնտաժող օպերատոր՝ Կարինե Հայրապետյան։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ։